Ողջույն հարգելի ուսուցիչներ, այս տեսադասընթացը նախորդ Moodle-ի ուսուցման կառավարման համակարգի տեսադասընթացի շարունակությունն է։ Այս տեսադասընթացում ձեզ ներկայացնելու եմ, ինչպես Moodle-ի հարթակում ստեղծել դասընթաց։ Անցում կատարենք Moodle-ի հարթակ և ընտրում ենք երկրորդ ներդիրը, կառավարում ներդիրը, և ունենք երկու ենթահղում, օգտագործողներ և դասընթացներ։ Անցում ենք կատարում դասընթացներ հղում և անմիջապես ընտրում ենք ավելացնել, խմբագրել դասընթացներ հղում։ Բացված դրույթում ուղղորդվում ենք համապատասխան հղում, որպեսզի ստեղծենք դասընթաց։ Գրված է ստեղծել նոր դասընթաց։ Ստեղծում ենք համապատասխան հղման վրա և բացված դրույթում լրացնում ենք դասընթացի համապատասխան ենթակետերը։ Լրիվ անվանումը, քանի որ այդ դասընթացը փորձնական դասընթաց է, ես գրում եմ փորձնական 2021։ Կցում եմ նաև տվյալ դասընթացի հակիրճ անվանումը, որից հետո ընտրում եմ դասընթացի կարգը, քանի որ սա փորձնական դասընթաց է, կարող եմ հենց 20 թվականի դասընթացների կարգում եմ պահպանել, որից հետո նշում ենք նաև դասընթացի սկիզբը և ավարտը, եթե դասընթացը սկսվել է օգոստոսի 15-ին, բնականաբար կավարտվի սեպտեմբերի 15-ին, կարող են դրել նկարագրություն, ավելացնել ֆայլեր, շատ կարևոր է նաև ֆայլեր և վերբերնում ներդիրը, որտեղ մենք հնարավորություն ունենք ծավալը մեծացնել, եթե հանձնարարությունները շատ են և վերբերնվող ֆայլերը շատ են, ապա անհրաժեշտ է ծավալը մեծացնել, որից հետո ստեղծում ենք պահպանել և ցուցադրել։ Սեղմելուց հետո, պահպանել և ցուցադրել հղումը սեղմելուց հետո, դասընթացը մեզ մոտ կբացվի հետևյալ ձևաչափով, որտեղ արդեն իսկ ձևավորված է համապատասխան թեմաներով համապատասխան ենթակետերը և մենք հնարավորություն ունենք դասընթացը խմբագրելու և ինչպես նաև ավելացնելու համապատասխան գործունեությունները և ռեսուրսները։ Շնորհակալություն տեսադասընթացը դիտելու համար։